Գեհարքունի Քիվարդկես Պետրոսյանի անվան մարզային գրադարանը Հայաստանում ֆրանկոֆոնիայի օրերի շրջանակում հյուրընկալեց Հայաստանում ֆրանսիական ինստիտուտի տնօրեն Դավիթ Տյուրցին, ինստիտուտի մշակութային գծով հանձնակատար Ալեքսանդր Կլուզոին, Սաթե Աթխը ֆրանսիական թատերական միության գեհարվեստական ղեկավար, ռեժիսոր, թարգմանիչ Սաթե Խաչատրյանին, մտավորականների, կրթամշակութային հաստատությունների ներկայացուցիչների, առիթը գրադարանում ֆրանսիական գրականության անկյան բացումն էր։ Bravo! Հայ-ֆրանսիական բարեկամություն ունի դարերի պատմություն, և այդ բարեկամության շիվը տարիների ընթացքում մեծացել և հաստաբուն ծառ է դարձել, որի ճյուղերը տարածվել են հայ-ֆրանսիական մշակույթի և գիտակրթական տարբեր ոլորտներում։ Ֆրանսերենով և ֆրանսիական գրականությամբ հետաքրքրված ընթերցողները հնարավորություն ունեն բնագրեր կարդալու։ Ֆրանսիալեզու գրականությունը դեռ շատ չէ, սակայն բավարար է լեզուն ուսումնասիրողներին։ Անկյան բացումը գրքի ու համաշխարհային գրականության կարևորության մասին խոսելու առիթ է դառնում։ Իսկ այս համատեքստում կարևորվում է Սաթե Աթխը ֆրանսիական թատերական միության գեհարվեստական ղեկավար, ռեժիսոր, թարգմանիչ Սաթե Խաչատրյանի գործունեությունը Ֆրանսիայում և հայրենիքում։ Շատ տարիներ առաջ Աժդահակի գագաթը երկաթե ծանր խաչը բարձրացնելիս ուսանող մի աղջիկ Սաթե Խաչատրյան անուն ազգանունով հավանաբար նույնպես մտածում էր նվիրական իր երազանքն իրականացած տեսնելու մասին, որի կանչով մի օր ինքն էլ գնաց Ֆրանսիա։ Կանցնի մի կարճ ժամանակահատված և հողի հիշողության և արյան կանչով նա կրկին կվերադառնա նախնյաց ծննդավայր, այս անգամ մի յուրօրինակ կամուրջ էլ ինքը դառնալով, բայց այս դեպքում միավորելով ոչ թե գետի երկու ափերը, այլ երկու երկրների մշակույթները, շարունակելով անցնել խոշորագույն մշակութային գործիչներ Անրի Վերնոյի, Շարլ Ազնավուրի գծած գեղեցիկ այն ճանապարհով, որ հեռացնելով մոտեցնում է վերջնարդյունքում հիշեցնելով աշխարհում մարդու առաքելության մասին։ Անդրադարձ է կատարվում ժամանակակից ֆրանսիական դրամատուրգիայի թարգմանությանը։ Հայ ընթերցողը ֆրանսիացի ժամանակակից դրամատուրգներին ճանաչում է Սաթե Խաչատրյանի հենց բնագրերից արված թարգմանությունների միջոցով։ Եթե գիրքը չմտավ ասպարես կյանք, ուրեմն իզուր է գրված։ Այստեղ խոսք գնաց այն մասին, որ Սաթենիկը մշակութային փոխհամագործակցության դաշտ է դուրս եկել, բայց կուզենայի հիշեցնել, որ մեր ներկայիս սերունդը, եթե ծանոթ է ֆրանսիացի հեղինակներին, դրամատուրգներին ժամանակակից, կներեք էլի Սաթենիկի շնորհիվ։ Ցանկանում եմ ընդգծել բոլորի մասնակցությունը ֆրանկոֆոն հարաբերությունների ձևավորմանն ու ֆրանկոֆոնիայի օրերի հանրահռչակմանը։ Իհարկե շատ կարևոր է, որ ընթերցողը ֆրանսիական գրականություն կարդա բնագրով, ինչին մենք հնարավորության դեպքում կաջակցենք, բայց միևնույն ժամանակ շատ կարևոր է ֆրանսիական գրականությանը հաղորդակից լինել թարգմանությունների միջոցով։ Այս դեպքում ցանկալի է բացառել կրկնաթարգմանությունը, հենց սա էլ արել է Սաթե Խաչատրյանը թարգմանելով ֆրանսերեն բնագրերը։ Արթուր Ադամով, Յասմինա Ռեզա, Ֆլորիան Զելլեր, այս հեղինակների պիեսները հայերեն թարգմանությամբ արդեն ընթերցողի սեղանին են։ Լույսն ծայման է պատրաստ Ժոել Պոմրայի պիեսների ժողովածուն, առնվազն 4 ժամանակակից դրամատուրգ էլ դեռ թարգմանվելու է հայերեն։ Դրամատուրգիայի ժանրի ընտրությունը պայմանավորված է թարգմանչուհու թատերական գործունեությամբ և ֆրանսիական ժամանակակից թատրոնի առանձնահատկությունները ներկայացնելու մղումով։ Հենց այս հանգամանքն է ընկած Գավառի Լևոն Քալանթարի անվան պետական դրամատիկական թատրոնի հետ Սաթե Խաչատրյանի բարեկամության հիմքում։ Սաթեն Խաչատրյան բեմադրեց մեր թատրոնում ուրիշները ներկայացումը, Ժոել Պոմրայի պիեսների հիման վրա բեմադրվեց այդ ներկայացումը, ներկայացումը ունեցավ մեծ հաջողություն, Գավառում սիրվեց, ընդունվեց, ու մեր համագործակցությունը այդտեղից կարծես և ընկերությունը ստեղծվեց։ Ես միայն կենտրոնացել եմ դրամատուրգիական երկերի թարգմանության վրա, որովհետև դրամատուրգիական երկերի թարգմանությամբ մենք նաև իրականացնում ենք ժամանակակից թատրոնի պատմության փոխանցում։ Տվյալ պարագայում ես կոնկրետ ֆրանսիական դրամատուրգիայի վրա եմ կենտրոնացած և չեմ ուզում փոխել վեկտրը, որովհետև այնքան բան կա թարգմանելու և այնքան աշխատանք կա անելու։ Գեհարքունիքի մարզային գրադարանի գրաֆոնդը հարստանալու է հայալեզու ֆրանսիական գրականությամբ, իսկ նորաբաց անկյունը համալրվում է ֆրանսիացի հրապարակախոս պոետ, երգերի տեքստերի հեղինակ Ժան Միշել Բարտնիկինի հեղինակած գրքի մեկ օրինակով։ Միջոցառումն ամփոփվում է գրքի նվիրատվությամբ։